Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիս եւ առաջին հերթին մեր սիրելի աշակերտներին, ուսանողներին, սովորողներին, ուսուցիչներին, դասախոսներին, սեպտեմբերի 1-ի գիտելիքի եւ դպրության օրվա առիթով. 2022 թվականի հուլիսի 28-ին կառավարությունը հավանություն տվեց Հայաստանի Հանրապետության կրթության միջև 2030 թվականը զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին, որը պիտի քննարկվի եւ վերջնական տեսք ստանա ազգային ժողովում։ Ծրագրի մեջ նախագծված են մեր միջնաժամկետ անելիքները նախադպրոցական կրթության, հանրակրթության, մասնագիտական կրթության եւ ուսուցման, բարձրագույն եւ հետբուական կրթության բնագավառներում։ Համոզմունքս է, որ այդ փաստաթղթի բարեհաջող իրագործումը երաշխավորելու է Հայաստանի ապագան։ Այսօր Հայաստանում տասնյակ հազարավոր երեխաներ զրկված են պատշաճ մանկապարտեզներում, նախակրթարաններում ու դպրոցներում որակյալ կրթություն ստանալու հնարավորությունից։ Մասնագիտական կրթության եւ ուսուցման բնագավառի հաստատությունները միշտ չէ, որ հասանելի են սովորողներին եւ միշտ չէ, որ ապահովում են պատշաճ մասնագիտական որակավորում։ Դրա արդյունքում մենք մի կողմից ունենք գործազրկություն, մյուս կողմից գնալով ավելի ու ավելի բարձր են հնչում երկրում որակավորված աշխատուժի բացակայության մասին պնդումները։ Մեր երկրում չեն գործում բուհական պատշաճ չափանիշներ։ Բազմաթիվ բուհեր պարզապես հոգևարքի մեջ են։ Բուհական դիպլոմը միշտ չէ, որ նշանակում է բարձրագույն կրթություն։ Սրա հետևանքով ավելի ու ավելի հաճախ են լսվում տարակուսած բողոքներ, թե մարդիկ բարձրագույն կրթության երբեմն երկու դիպլոմով ի վիճակի չեն աշխատանք գտնել եւ մատնված են աղքատության։ Այս իրավիճակը այլևս հանդուրժելի չէ, որովհետեւ գոյություն ունի ապագայի հաշվին եւ ական է մեր ապագայի տակ։ Ըստ այդմ, կրթության ոլորտում մենք լայնածավալ բարեփոխումներ ենք իրականացնում։ Մինչև 2026 թվականը Հայաստանում 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու կամ հիմնանորոգելու մեր ծրագիրը, որը ամրագրված է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում, մեկնարկել է։ Այս ծրագրի իրականացման արդյունքում նույնիսկ հեռավոր բնակավայրերի երեխաները բացօրակ մանկապարտեզներ, նախակրթարաններ ու դպրոցներ հաճախելու հնարավորություն են ունենալու, ինչը գյուղերի վերածննդի առանցքային գործոն պիտի դառնա։ Իմ դիտարկմամբ Հայաստանի բազմաթիվ գյուղեր դատարկվել են նաև այն պատճառով, որ նախադպրոցական տարիքից սկսած երեխաների պատշաճ կրթություն ստանալու ոչ մի հնարավորություն եւ հեռանկար չի եղել այդ գյուղերում, եւ ծնողները նախընտրել են հեռանալ նաեւ երեխաների համար կրթության հեռանկար ստեղծելու համար։ Այժմ գյուղական բնակավայրերում բացվող մանկապարտեզները, դպրոցները մեր մի շարք գյուղերի վերածննդի անկյունաքարն են դառնալու։ Հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել մինչ գյուղական, միջ գյուղական կրթահամալիրների ծրագրին։ Նմանատիպ ծրագրեր իրականացնելու ենք այն գյուղերի համար, որոնցից ոչ մեկում երեխաների անհրաժեշտ թվակազմ չկա առանձին դպրոց կամ մանկապարտեզ ունենալու համար, եւ կա հնարավորություն մի քանի գյուղերի երեխաներին հավաքելու մեկ տեղում։ Մենք նոր շենքեր կկառուցենք, դրանք կհագեցնենք նոր գույքով, դեպի այդ կրթահամալիրները տանող նոր ճանապարհներ կկառուցենք, երեխաներին տեղափոխելու համար նոր ավտոբուսներ կամ միկրոավտոբուսներ կգնենք եւ կապահովենք պատշաճ կրթություն ստանալու նրանց իրավունքը։ Ուզում եմ ընդգծել նաեւ, որ գյուղական եւ քաղաքային բնակավայրերում բացվող եւ բացվելիք մանկապարտեզային նախակրթարանի դպրոցական տեղերը ոչ միայն պատշաճ կրթություն ստանալու հնարավորություն են տալու մեր մանուկներին, նրանց բարեկեցիկ ապագայի հիմքը դնելով, այլև նրանց մայրիկների համար կրթություն ստանալու, հանրային ու տնտեսական գործունեության մեջ ներգրավվելու ճանապարհ են բացելու, որն իր հերթին Հայաստանի տնտեսական, քաղաքական ու քաղաքակրթական զարգացման էական գործոն է դառնալու եւ բազմաթիվ ընտանիքներ կրթությամբ ու աշխատանքով հաղթահարելու են աղքատությունը։
Մեզ համար առանձնահատուկ նշանակություն ունի տաղանդի խրախուսման, տաղանդների փնտրտուքի բացահայտման ու պաշտպանության մեխանիզմների ձևավորումը։ Նախադպրոցական կրթության և հանրակրթության նոր չափորոշիչներն էլ պիտի դառնան այն հավելյալ գործիքը, որ տաղանդին ինքնադրսևորվելու, արտահայտվելու և զարգանալու հնարավորություն կտան։ Մենք չենք կարող հանդուրժել մեր ուսուցիչներին և դաստիարակներին վճարվող ծիծաղելի աշխատավարձերը և դրանք ընդհուպ եռապատկելու գործընթաց ենք մեկնարկել այն ընկալմամբ, որ այդ գործընթացը պիտի զուգակցվի ուսուցչի կամավոր ատեստավորմամբ։ Ընդ որում, դա պիտի լինի շարունակական գործընթաց և ատեստավորված ուսուցիչները 5 տարին մեկ նույն եղանակով իրենց աշխատավարձը կրկին բարձրացնելու հնարավորություն պիտի ստանա։ Այսինքն, ամեն 5 տարին մեկ կամավոր ատեստավորում անցած ուսուցիչները նորից կարող են կամավոր ատեստավորվել և կրկին աշխատավարձի բարձրացում ունենալ, որովհետև ժամանակի ընթացքում գնաճ է տեղի ունենում, փոխվում են գները և ուսուցիչները նույնպես այդ աշխատավարձները որակի որակավորման վերահաստատման պիտի բարձրացնելու հնարավորություն ունենան։ Իսկ մի քանի տարի կամավոր ատեստավորում չանցած ուսուցիչները այդ կարգավիճակը պահպանելու հնարավորություն չեն ունենալու, այսինքն ուսուցիչ աշխատելու հնարավորություն չեն ունենալու։ Նույն գործընթացը պիտի ընդգրկի նաև մանկապարտեզների դաստիարակներին։ Հանրակրթության բնագավառում պիտի ուշադրություն դարձնենք նոր տեխնոլոգիաների կիրառմանը։ Այսօր լայնորեն տարածվում է հեռավար ուսուցումը ամբողջ աշխարհում, և մենք պետք է ապահովենք նաև անհրաժեշտ ենթակառուցվածքների զարգացումը, որպեսզի մեր երեխաները նաև նմանատիպ որակյալ ծառայություններից օգտվելու հնարավորություն ունենան։ Բարձրագույն կրթության բնագավառում նույնպես բարեփոխումների մեկնարկ այլևս չի կարելի հետաձգել, և ընդունելության քննությունների խայտառակ վիճակագրությունը պետք է ուժեղ ազդակ դառնա սրա համար։ Այս տարի բուհական ընդունելության տեղերի շուրջ 60%-ը թափուր են մնացել։ Ընդ որում, պետական բուհերում թափուր է մնացել տեղերի ավելի քան 40%-ը, մասնավոր բուհերում շուրջ 98%-ը։ Չնայած կան պետական բուհեր, որոնցում վիճակագրությունը մոտ է մասնավորին։ Այսինքն մենք ունենք նաև պետական բուհեր, որտեղ պետությունը հատկացրել է տեղեր, և 90, 92, 94, 98%-ով թափուր են մնացել։ Մեր բուհերը թե ֆիզիկական ենթակառուցվածքի, թե կրթական պրոցեսի մակարդակով հաճախ չեն համապատասխանում միջազգային չափանիշներին։ Երկրում կամ չկան բուհական ստանդարտներ, կամ չեն գործում։ Բարձրագույն կրթության դիպլոմով մարդիկ հաճախ անմրցունակ են աշխատաշուկայում, ինչպես արդեն նշեցի։ Այս ոլորտում մենք մտադիր ենք գնալ բուհերի խոշորացման և որոշ գիտահետազոտական ինստիտուտների հետ ինտեգրման ճանապարհով, այնպես որ ունենանք առավելագույնը 8 պետական բուհ, 8 կոնսոլիդացված պետական բուհ։ Այդ բուհերը ուշադրություն դարձրեք, լիարժեք պետական ֆինանսավորմամբ, կհամապատասխանեցվեն միջազգային չափանիշներին, սկսած ֆիզիկական, այդ թվում կրթական, հետազոտական, մարզական, հանրակացարանային ենթակառուցվածքներից, մինչև միջազգային կրթական ծրագրերը և որակավորված ու պատշաճ վճարվող պրոֆեսորադասախոսական կազմը։ Մենք արդեն կողմնորոշվել ենք ակադեմիական քաղաքի տեղադիրքի հարցով։ Այն կկառուցվի Արագածոտնի մարզում, ավելի ճիշտ, ավելի կոնկրետ աշտարակում, և միավորվող նորացվող բուհերը ժամանակի ընթացքում կտեղափոխվեն այնտեղ։ Մեր բուհերն ստայդեն պետք է գրավիչ լինեն ոչ միայն հայաստանյան, այլև օտարերկրյա ուսանողների համար, և օտարերկրացի ուսանողների թվի շարունակական ավելացումը մեր բուհական համակարգի մրցունակության ամենավստահելի ցուցիչը պիտի դառնա։ Ես ուզում եմ պարզաբանել գաղափարը և նաև ասել հետևյալը, որ ճիշտ է, ֆորմալ առումով մենք երկրում ունենք բուհերի
հավատարմագրման եւ լիցենզավորման կարգեր, բայց ընդհանուր առմամբ մենք պետք է արձանագրենք, որ պրոբլեմ ունենք, որն է մեր գաղափարը։ Մենք ասում ենք, որ քանի որ այսպես ասած ինքնաբերաբար չի ստացվում, մենք երկրում պետք է ունենանք, կոնսոլիդացնենք 8 մինչև 8 գիտահետազոտական բու, ամբողջ ֆինանսավորումը վերցնենք այդ բուհերի, սկսած ֆիզիկական ենթակառուցվածքներից, բովանդակայից, պրոֆեսորա-դասախոսական կազմի աշխատավարձեր եւ այլն եւ այլն։ Եվ մենք պետք է սահմանենք ստանդարտ բուհի։ Եվ մենք ասենք, մեր երկրում բուհ կարող է լինել, այսինքն նախ պետությունը պետական բուհերի հետ այդ աշխատանքը պիտի անի։ Եվ մենք պետք է ասենք, որ Հայաստանի Հանրապետությունում բուհ կարող է կոչվել միայն այն հաստատությունը, որը համապատասխանում այս չափանիշին, այս ստանդարտին, որը պետությունը ինքը սահմանել է։ Որևէ բուհ, որը չի համապատասխանում այս ստանդարտին, մենք գնում ենք ուղղակի եւ այդ ցուցանակը այդ դրա մոտից, որտեղ գրված է բարձրագույն ուսումնական հաստատություն, հանում ենք, որովհետեւ շատ դեպքերում բացի այդ ցուցանակից ուրիշ ոչ մի բան չկա։ Այսինքն այդ ցուցանակը, որ հանում ես, ընդամենը դառնում է վարձով տարածք, ինչին էլ արժանի։ Էլ չեմ ասում, որ մենք հետևական պետք ենք, որովհետև եթե նկատել եք, երկար տարիներ Հայաստանը անդադ միջազգային սկանդալների կիզակետում է հայտնվում, որովհետև տեղեր կան, որտեղ այդ ցուցանակն է եւ մի հատ քսերոքս, որով դիպլոմ են բաժանում, ընդ որում հաճախ բան, ասենք ենթադրենք նեյրոխիրուրգի, ենթադրենք բանի վիրաբույժի, հետո այդ մարդիկ գնում են, ընդունվում են տարբեր երկրներում աշխատանքի, հետո դեպքեր է լինում, սկսում են գնալ, այսով այս մարդունով է դիպլոմ տվել, այդ մարդուն դիպլոմ է տվել Հայաստանի Հանրապետությունը, դե արի բացատրի, չնայած արդյունքում այդպիսին է։ Եվ այստեղ գիտեք, ես ուզում եմ ասել նաև, ակնհայտ է, մենք այնքան երկար ենք քննարկում այս թեման, որ անընդհատ լինելու է դիմադրություն, անընդհատ լինելու է դիմադրություն, որ հիմա էլի սկսելու են քննարկումները, կներեք ինձ համար, ես ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ ամռանը հուլիս ամիսներին մենք ամեն շաբաթյան ու նույնիսկ շաբաթը երկու անգամ այս կրթության մեր պետական ծրագիրը քննարկել ենք, շաբաթը ամեն շաբաթ, ամեն շաբաթ, եւ պարզ է եղել, որ եթե մենք հիմա այս որոշումները չկայացնենք, մենք աղետի առաջ ենք ուղակի կանգնել, այսօր արդեն աղետի առաջ ենք։ Եվ ես ասել եմ մի քանի անգամ, հիմա էլ եմ ուզում կրկնել, որ այսօր ինչ պրոբլեմ մենք ունենք երկրում, բացարձակապես էական չի որտեղ, սկսած երթևեկությունից, սկսած հանցավորության մակարդակից, սկսած պետական կառավարման որակից, եթե ուզում ենք խորանանք, հասկանանք պրոբլեմը որտեղ է, կխորանանք, կգնանք, կհասնենք մինչև մանկապարտեզ, որը գոյություն չունի այսօր հարյուրավոր գյուղերում Հայաստանի Հանրապետության, ուղղակի չկա, դպրոցներ, որ գոյություն չունեն։ Եվ մենք պետք է անպայման գնանք այս ճանապարհով, և մենք պետք է այստեղ նույնպես վճռականություն ցուցաբերենք։ Ընդհանրապես ժամանակն է, չնայած մենք վճռականության պակաս երբեք չենք ունեցել, բայց չենք ցանկացել նաև, որ վճռականությունը դիտարկվի որպես ֆանատիզմ, այլ կարծիքներ չլսելու մտասևեռում կամ այլ կարծիքներ լսելու ընդունակության բացակայություն, բայց կարծում եմ, որ բավարար չափով քննարկել ենք, և այլևս պետք է անցնել քննարկվածի իրագործմանը։ Մասնագիտական կրթության և ուսուցման բնագավառում մեր տեսլականը հետևյալն է. ուսումնարանների հնարավորինս լայն բաշխվածություն հարաբերության տարածքով, այդ թվում կոնկրետ մարզում այս կամ այն մասնագիտության պոտենցիալ պահանջարկի հաշվառմամբ, ֆիզիկական և բովանդակային ենթակառուցվածքների թարմացում, աշխատաշուկայում մրցունակ մասնագետների պատրաստման գործնական խնդրի լուծմանը համահունչ, որի անբաժանելի մասը պրոֆեսիոնալ դասախոսների և վարպետների ներգրավումը, որոնք պիտի ուսուցանեն ոչ միայն ուսանողներին,
այլև մասնագիտական վերապատրաստում անցնողների։ Այս հատվածում ուզում եմ ուշադրություն հրավիրել երկու նրբության վրա։ Նախ, մենք մտադիր ենք ուսումնարաններում որպես դասախոս ներգրավել հմուտ վարպետների, որոնք տիրապետում են արհեստների կամ մասնագիտության։ Այսօրվա կարգավորումներում նման հաստատություններում դասավանդելու համար պարտադիր բարձրագույն կրթություն է պետք։ Ինչը իրականում այնքան էլ հասկանալի չէ, որովհետև զոդել սովորեցնել ամենալավը թերևս կարող է լավ զոդողը։ Դժվար է պատկերացնել, որ ասենք մենք ինչպես դպրոցներում իրավիճակ ունենք, երբ որ նույն ուսուցիչը 4-5 տարբեր առարկաներա դասավանդում, մենք ենթադրաբար ուսումնարաններում իրավիճակ ունենք, երբ որ լավ բարձրագույն կրթություն ունեցող պատմաբանին նշանակում ենք զոդող որպես զոդման դասախոս։ Իհարկե նա կարող է կարդալ և պատմել, թե ինչպես են զոդում, բայց ցույց տալ ցավոք սրտի միշտ չի։ Իհարկե այստեղ էլ որոշակի վերապատրաստման և ատեստավորման մեխանիզմներ պետք է լինեն, նաև դասավանդող վարպետներին և դասախոսներին շատ աշխատավարձով ապահովելու համար, որովհետև հակառակն էլ կա, ոչ բոլոր վարպետներն են, որ իրենք դասավանդման հմտություն ունեն, և այստեղ էլ պետք է իհարկե ոչ բակալավրի չափանիշով, բայց պետք է մարդկանց հետ աշխատել, որովհետև լսարան մտնելը կամ ուսումնական հաստատություն մտնելը այնուամենայնիվ և շփում ունենալը մարդկանց հետ ունի կարևոր առանձնահատկություններ և հմտությունների կարիք կա։ Եվ երկրորդ նրբությունը, ուսումնարաններում սովորողների կարգավիճակում տեսնում ենք ոչ միայն պատանիների, այլև հասուն մարդկանց, ովքեր վերամասնագիտացման կամ մասնագիտացման անհրաժեշտություն կամ ցանկություն կունենան աշխատաշուկայում առավել մրցանակ լինելու նպատակով։ Եվ սա չափազանց կարևոր է մեզ համար։ Այստեղ էլ մենք պետք է էականորեն մեծացնենք ուսումնարանների պետական ֆինանսավորումը, բայց նաև օպտիմալացնելով նրանց թիվը, ապահովելով մարզային որոշակի բաշխվածություն և որպես արդյունք էականորեն բարձրացնելով կրթության որակն ու այն զուգակցելով հետազոտական պրակտիկ աշխատանքի հետ։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, մեր կրթական ռազմավարության մեջ, ինչպես վերը նշեցի, էական գործում պիտի դառնա տաղանդի բացահայտումը, խրախուսումը և զարգացումը, ըստ անհրաժեշտության նաև պաշտպանությունը։ Պարզաբանելով ասված, ուզում եմ ընդգծել, որ մենք մեր կանխավարկածն այն է, որ յուրաքանչյուր երեխա տաղանդավոր է, բայց որպեսզի նրա տաղանդը բացահայտվի, նա պիտի հասանելիություն ունենա կրթությանը։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ յուրաքանչյուր երեխայի պիտի հասանելի լինի որակյալ մանկապարտեզ, նախակրթարան, դպրոց։ Բայց ուզում եմ ընդգծել, որ որակյալ մանկապարտեզը և դպրոցը կազմված են մի քանի բաղադրիչներից։ Արդեն ասցի պատշաճ շենքային և գույքային պայմաններ, պատշաճ կրթական ծրագիր և բովանդակություն, որակյալ մանկավարժական կազմ։ Այս բաղադրիչներից որևէ մեկի բացակայությունը անարդյունավետ է դարձնում կրթությունը։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ մենք չափազանց պատասխանատու պիտի վերաբերվենք այն հարցին, թե շենքային ինչ պայմաններում են ժամանակ անցկացնում մեր երեխաները, ինչի վրա են ծախսում ժամանակը, նկատի ունեմ ինչ առարկայի, ինչ բովանդակության և ում հետ են ծախսում այդ ժամանակը, նկատի ունեմ ինչ ուսուցչի։ Եվ այս առումով չափազանց կարևոր է 300 դպրոց 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու, հիմնանորոգելու մեր ծրագիրը, չափազանց կարևոր է, որ մենք քաղաքական կամ դրսևորենք և դրսևորեցինք և ընդունեցինք նախադպրոցական կրթության և հանրակրթության նոր չափորոշիչները, ու չափազանց կարևոր է արձանագրումը, էլի կրկնում եմ, որ եթե ուսուցիչը չի օգտվում իր աշխատավարձը բարձրացնելու հնարավորությունից և դա չի անում մի քանի տարի և մի քանի անգամ, ուրեմն նա կամ ուսուցիչ լինելու ցանկություն չունի, կամ ուսուցիչ լինելու հմտություն չունի, և մենք նրան պետք է աջակցենք մասնագիտական վերապատրաստման և այլ աշխատանք գտնելու հարցում։ Սա մեր երեխաների անվտանգության հարց է, սա մեր երկրի անվտանգության հարց է։
Բայց տաղանդների խրախուսման ամբողջ քաղաքականությունը չէ, որովհետև պետությունը պետք է ունենա մեխանիզմներ նկատելու բացահայտված տաղանդը եւ ըստ անհրաժեշտության այն զարգացնելու կոնկրետ մեխանիզմներ ունենա, որովհետև մեկը տաղանդավոր է բնական գիտությունների, մյուսը արվեստի, երրորդը արհեստի, չորրորդը սպորտի մեջ։ Մենք պետք է կարողանանք մեխանիզմներ ստեղծել տաղանդի զարգացման ընդհանրական ծրագրերից, ինչի մասին վերը նշեցի, հնարավորինս վաղ անցում կատարել անհատական ծրագրերի։ Նկատի ունեմ հնարավորինս վաղ նկատել կոնկրետ երեխայի տաղանդը, գնահատել տաղանդի առավելագույն զարգացման համար անհրաժեշտ կարիքները եւ դրանք զարգացման անհատականացված ծրագրերով ապահովելու պետական երաշխիքներ ստեղծել։ Սա մի թեմա է, որին մենք անդրադարձել ենք կրթության զարգացման պետական ծրագրի քննարկումների ժամանակ, եւ ես հիմա սա բարձրաձայնում եմ այս գաղափարի հետագա զարգացման անհրաժեշտությունն արձանագրելու համար եւ վարչապետի աշխատակազմը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը սա պիտի ընկալեն որպես հանձնարարական։ Ընդ որում, տաղանդի զարգացման համակարգը պիտի գործի մանկապարտեզից մինչև ուսումնարան ու բուհ, եւ մեր տեսլականն է, որ երկրում որևէ երեխա չպետք է զրկվի իր տաղանդը առավելագույնս զարգացնելու հնարավորությունից իր ընտանիքի, ասենք, սոցիալական վիճակի պատճառով։ Ընդհակառակը, պետությունը պիտի երաշխավորի այն լինի այն մոտեցման, որ յուրաքանչյուր երեխայի տաղանդ պետական արժեք է եւ պիտի պաշտպանվի պետության կողմից։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի աշակերտներ, ուսանողներ, սովորողներ, ուսուցիչներ, դասախոսներ, այսօրվա սեպտեմբերի 1-ի առիթ օգտագործեցի կիսվելու համար կրթության ոլորտում մեր մի շարք ռազմավարական անելիքների շուրջ մտածումներով։ Խոսքս ուզում եմ ամփոփել Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարության մեջ արձանագրված հետևյալ մտքով։ Կրթությունը միակ գործիքն է, որ հնարավորություն է տալիս ճանաչել մեր խնդիրները և գտնել դրանց լուծումները։ Մենք շատ խնդիրներ ունենք և կրթությունն է այն գործիքը, որ մեզ պիտի թույլ տա ճանաչել դրանք և գտնել դրանց լուծումները։ Շնորհակալ եմ, այսքանը սեպտեմբերի 1-ի առիթով։